Մոսկվայում հայկական ներկայության նոր փուլ։ Ավարտին է մոտենում Մեգապոլիսի կենտրոնում Օլիմպիսկի փողոցում կառուցվող եկեղեցական համալիրի կառուցումը։ Հոկտեմբերի 23-ին, երբ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում էր Խաչի գյուտի տոնը, Մոսկվա բնակ հայերի համար կրկնակի տոն էր։ Վեհապար հայրապետի ձեռան բորնվեցին ու օծվեցին նորակառույց եկեղեցական համալիրի Մայր տաճարի խաչերը։ Այդ օրվան անհամբեր սպասում էին շինարարները, բարերարները, հոգևոր դասը, թեմի առաջնորդ Տեր Եզրաց եպիսկոպոս Ներսիսյանը, հավատացյալները։ Մարդիկ, ովքեր եկել էին իրենց աղոթքով զորակցելու և մասնակից դառնալու Խաչի օրհնության և օծման արարողությանը։ Հանդիսությանը մասնակցում էր նաև պետական այցով Մոսկվայում գտնվող Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը, ներկա էին առաջին տիկին Ռիտա Սարգսյանն ու կառավարության անդամներ։ Համալիրի շինարարական աշխատանքներն ավարտվել են, այժմ կատարվում են Մայր տաճարի և մասնաշենքերի ներքին հարդարման աշխատանքները։ Մոսկվայի կենտրոնում կառուցվող հայկական եկեղեցական համալիրին զբաղեցնում է մոտ 1.5 հեկտար տարածք։ Հաստատված նոր նախագծով բուն շինարարական աշխատանքները սկսել են 2006 թվականից։ Համալիրի մաս են կազմում Մայր տաճարը, Սուրբ Խաչ փոքր եկեղեցին, առաջնորդարանի շենքը, կրթամշակութային, վարչական, հյուրանոցային մասնաշենքերը, հանդիսությունների ու հյուրասիրությունների սրահները, թանգարանը։ Այն ազգային ճարտարապետական կանոններին հավատարիմ կառույց է, որի մասնաշենքերը կառուցվել են բաց ծիրանագույն, իսկ Մայր տաճարը անիի վարդագույն տուֆով։ Համալիրի զարդը տուֆակերտ Մայր տաճարն է, գոտևորված խաչերով, զարդաքանդակներով, մեսրոպատառ գրերով։ Համալիրի գլխավոր ճարտարապետը Արտակ Ղուլյանն է։ Եկեղեցու հիմնարկեքը կատարվել է 2004 թվականին, նորին Սուրբ Պոծություն Տեր Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Այն ժամանակ արարողությանը մասնակցում էր Մոսկվայի և համայն Ռուսիո լուսահոգի պատրիարք Ալեքսի II-ը։ Այդ օրը Հայաստանի և Ռուսաստանի հոգևոր առաջնորդները վավերացրեցին հուշագիր, որը հաստատում է եկեղեցիների միջև եղբայրական սերը։ Հուշագիրը տեղադրվեց կառույցի հիմքերում։ Խաչերի օրհնության ու օծման արարողությանը որպես երկու քույր եկեղեցիների դարավոր բարեկամության նշան ներկա էին ռուս ուղափառ եկեղեցու հոգևորականները։ Մոսկվայի պատրիարքարանի արտաքին հարաբերությունների բաժնի նախագահ Վոլոկոլոմսկի միտրոպոլիտ Իլարիոն Ալֆիեևի առաջնորդությամբ։ Արարողությանը չխանգարեց հորդանձրևը։ Ներկաներին հայրապետական խոսք ուղեց ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, գոհություն հայտնելով, որ կամքն Աստծո կառուցվեց հայոց Սուրբ տաճարը։ Վեհապար հայրապետ նորնության խոսք ասաց նաև շինարարներին, բարերարներին, թեմի առաջնորդ Տեր Եզրաց եպիսկոպոս Ներսիսյանին և հավատացյալներին, ովքեր իրենց ջանադիր ու նվիրյալ աշխատանքով մասնակից և աղոթակից եղան տիրոջ տան շինարարությանը։ Տիրոջ Սուրբ Նշանը, հաղթական Սուրբ Խաչը տեղադրվեց առաջնորդանիստ եկեղեցու գմբեթին։ Գլխավոր խաչը 7 մետր է, իսկ մնացյալ 5 խաչերը 4 մետր։ Ոսկեպատ 6 խաչերը պատրաստվել են Ալեքսանդրովսկ քաղաքում մեքենաշինական գործարանի տնորեն Գևորգ Մեհրաբյանի բարերարությամբ։